Եվ այսպես, սիրելի ժողովուրդ, վերջապես 5 օր հետո Մարտուն ասեց, որ միանում է Վարդան Ղուկասյանին, եւ Վարդան Ղուկասյանը դառնում է Գյումրիի քաղաքապետ, հաջորդ քաղաքապետը։ Սա այն Վարդան Ղուկասյանն է, որին որ աջակցում է Ռոբերտ Քոչարյանը, սա գաղտնիք չի։ Ինչ է ստացվում, որ Ռոբերտ Քոչարյանի ուժերը կամաց-կամաց ստանում են իրենց պաշտոնները, եւ սա լինելու է վարակիչ։ Գիտեք չի, մի ամեն ընտրություններին Ռոբերտ Քոչարյանի քաղաքական ուժը կամաց-կամաց բարելավելու է իր դիրքերը։ Իսկ ով է այս ամենի մեղավորը։ Իհարկե, գլխավոր մեղավորներից մեկը, որտեղ մեղավորները էլի կան, գլխավորներից մեկը հենց Նիկոլ Փաշինյանն է իր քաղաքական թմով։ Այս 7 տարվա մեջ մեռավ հայ ժողովուրդ ասելով, որ գիտես ինչ կա, հերիք հա մեր գլխին այդ թավշա խաղաս։ Թե չէ, հեսա երկիրը թալանչիներն են գալու քո գլխին թավշա խաղա։ Մենք ասեցինք, մենք լսեցինք, Նիկոլ Փաշինյանը ոչ մի իր խոստումը չկատարեց, իհարկե ոչ մի հանցագործ չպատժվեց, ոչ մի երկիրը թալանչի չպատժվեց, դատական համակարգը ոնց կարտես մնաց, այլ չբարեփոխվեց, եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում չկա որևիցե մի կառույց, որ իր տեղում է։ Բոլորի մոտ ինչ որ սենց թափթփված վիճակ է տիրում։ Եվ իհարկե գլխավոր մեղավորը հենց Նիկոլ Փաշինյանն է, որ երկիրը գեղեցիչները կամաց-կամաց նորից ուզում են որնա բռնազավթում են մեր երկիրը։ Եվ այս ամենին չեմ կարող ես չնշել, որ իհարկե գլխավոր մեղավորներից մեկն է հենց նաև մեր ժողովուրդը, որտեղ մեր ժողովուրդը տենց էլ քաղաքականապես գիտակից ժողովուրդ չդարձավ։ Այդ ցածր տոկոսը, այսինքն այդ ցածր մասնակցությունը ընտրություններին, դա նշանակում է, որ ժողովուրդը, չգիտեմ, կամ իր ձենին չի հավատում, կամ ինքը ընդհանրապես անտարբեր է, որ ամեն դեպքում անընդունելի տարբերակ է, որտեղ քաղաքականապես գիտակից մարդը հենց առաջինը ինքը պետք է այդ ընտրությամբ, որտեղ ինքը այդ ընտրությամբ թույլ չի տալի, որ ուրիշը իր փոխարեն լուծումներ գտնի, թե իրա մեծ տան մեջ, թե իրա փոքր տան մեջ։ Եթե դուք մտածում եք, որ քաղաքականությունը կապ չունի ձեր տան մեջի խնդիրների հետ, հենց մեջի բուն մեջի, դուք թարաչար սխալվում եք։ Քաղաքականությունը ամեն ինչի հետ կապ ունի, ամեն ինչի։ Քաղաքականությունը որոշում է քո աշխատավարձը, քո երեխեքի կրթությունը, վաղվա օրը, փողոցների բարելավումը, լավ փողոց կունենաս, վատ փողոց կունենաս, հացի գինը, կաթի գինը, ամեն ինչը քաղաքականության հետ կապ ունի։ Ամեն ինչը, դες բան չկա, որ քաղաքականության հետ կապ չունենա։ Եթե քո մեծ տունը էթում է աճ, քո փոքր տունը չի կարա այդ հա ձախ։ Դուք չմասնակցելով ընտրություններին, դուք նպաստում եք Հայաստանի Հանրապետության վարկյան առաջ շուտ կործանումը։ Սա էլ ասեմ, որ հարգելի ժողովուրդ, դուք լավ ընկալեք։ Երբ որ դուք չեք եթում ընտրության, ձեր տեղը եթում է ուրիշ ընտրության։ Մանավանդ հայկական իրականության մեջ դա այդպես է։ Իսկ ով են եթում ընտրության, եթե դուք չեք եթում, այն մարդիկ, ովքեր որ ցանկանում են հատուկ իրենց մարդ հանձնի, հատուկ իրենց նպատակներով, ոչ թե երկրի նպատակների, այսինքն պետական մարդիկ չեն, նրանք հատուկ պլանով եկել են իրենց փորիկը լցնելու։ Իսկ դուք չեք եթում ընտրության, իսկ ձեր ձայնը եթում այնտեղ, կամ ձեր ձայնը օգտագործում են դրա համար։ Նենց որ գլխավոր մեղավորներից հենց մեկն էլ դուք եք, հենց դուք սիրելի ժողովուրդ, ձեր անտարբերությամբ դուք նպաստում եք, որ ձեր սերունդներն էլ արտագաղթեն, տեղով Հայաստանում մարդ չի մնացել, իսկ թուրքերը ավելանում ու ավելանում են, իսկ դուք ձեր պասիվությամբ նպաստում եք, որ ձեր սերունդները արտագաղթեն, ոնց որ անկախությունից ի վեր այսօր ա եղել, երկիրը միշտ ղեկավարել են ոչ պետականամետ մարդիկ, այ փորիկները սիրող մարդիկ են եղել, ստամոքսները սիրող, այսինքն արտագաղթել են, չէ՞։ Մարդիկ արտագաղթել են։ Միլիոնից ավել մարդ ա դուս եկե։ Համի դուք նենց եկան, որ հետո էլի արտագաղթեն, հասկանում եք։ Ոչ մեկ չի ուզում ապրի այդպիսի իրականության մեջ, որտեղ գիտեք ինչ կա, հանցավոր վարքեր կան,
չգիտեմ ինչ պանյատներ կան, որ ընդհանրապես այդ տա գոյություն ունի մենակ այդ քառակուսու մեջ, հասկանում եք, որտեղ աշխարհում այդտեղ բաներ գոյություն չունի։ Չկա որևիցե մի երկիր, որ ապրում այդ պանյատներով ու իրանից ինչ որ մի բան է ներկայացնում, որ այդ ձևը լներ Հայաստանը կլներ աշխարհի չեմպիոն, հասկանում եք, Հայաստանը կլներ աշխարհի ամենաթույն երկիրը, բայց ոնց որ տենում եք Հայաստանը եղած չեղած ամենատուֆտա երկրների շարքին է, ցավոք սրտի, էլի մեծ սրտի ցավով եմ իհարկե ասում, պատկանում աշխարհի վրա։ Մանավանդ տարածաշրջանում չկա որևիցե մի երկիր, որ ավելի վատն է, հա, եթե մենք չնայենք, այսինքն հայրենասերի աշկերով, որպես հայ հողի աշկերով, այ կողից որպես ճուժոյ նայենք, այսօր Հայաստանի Հանրապետություն եղած չեղած անկապ մի երկիր է, որտեղ որ ոչ մի բան չկա ոչ մի բան անելու։ Հասկանում եք, ոչ մեկ չի ուզի ինձ ապրի։ Ամենավատ դիրքերում գտնվում է։ Նորից ասում եմ, դուք ձեր անտարբերությամբ դուք վարի եք տալի Հայաստանի Հանրապետությունը։ Դուք ձեր մտածելակերպով, որ իմ ձայնը ոչ մի բան չի որոշում, եւ ես չեմ այդ հանրություններին ու ձեր այսինքն դուք թույլ եք տալի, որ ձեր տան խնդրը լուծի մի ուրիշ մարդ երբեք ձեր օգտին չի լուծելու այդ խնդրը։ Լավ մտածեք։ Իմ կարծիքով հայ ժողովրդին պետք է անել երևի ստեղի օրենքներով, Արգենտինայի օրենքներով պարտադիր ընտրությանը մասնակցել, եթե դու ընտրությանը չես մասնակցում, տուգանք պետք է մուծես, բացի դրանից ճիշտ է, տուգանքը մեծ չի, բայց բացի դրանից ուրիշ մի տենց խանգարող տուգանքներ կան, էլի, այսինքն չես կարող պասպորտը թարմացնես, երկրից դուրս գալ, ներս գալ կա խնդիրների առաջ ես կանգնում։ Այդ ձև բաներ պետք է անես հայ ժողովրդին, որ ժողովուրդը հասկանա, որ եթե դու չես մասնակցում ընտրություններին, դու ուրեմն անտարբեր ես այդ երկրի հանդեպ, այսինքն դու հրաժարվում ես պասպորտից, դրա համար ստես օրենք է, եթե դու չես այդում ընտրությունների եւ հարգելի չի քո պատճառը, այսինքն հիվանդ չես, 500 կիլոմետր հեռու չես քո ընտրատեղից ու դու չես այդում մասնակցես, դու անտարբեր ես, ուրեմն պետությունն էլ քո հանդեպ անտարբեր, այսինքն էսի պասպորտ չի տալի, դե առը քեզի ու շատ լավ օրենք է, որտեղ բոլորը այդում են ընտրության են մասնակցում։ Կապ չունի ում ես ընտրում, գնա ընտրի, դու ո՞նց կարող ես այդ ամեն երկրի համար, այս երկրի համար, Հայաստանի համար, ամեն երկրի համար զինվորը մահաց է, հասկանում եք, արուն են տավե ամեն քառակուսի հողի համար, որ մարդիկ արժանապատիվ ապրեն, չէ, իրանք անկախություն ունենան, որ դուք արժանապատիվ լինեք, դուք իրավունք ունենաք այդ ընտրության, իսկ այդ օրը դուք ընտրությունը մերժում եք, դուք չեք եթում այդ ընտրության, դուք պատկերացնում եք, դա խայտարակություն է, դա հենց այդ է, որ դուք քաղաքականապես գիտակից չեք, սիրելի հայրենիք, դուք մի վիրավորվեք, սա իրականություն է, ես ձեր համար եմ ասում, չէ, իմ համար եմ ասում, որտեվ դա իմ հայրենիքն է, ես մեծ ցավով եմ հետևում, երբ որ ասում են, չգիտեմ, 30% մասնակցություն կամ 40%, բայց 60%-ն ուր է։ Ոնց կարող է 40% մասը, բայց 60%-ը թքած ունի իր քաղաքի, իր երկրի վրա։ Ոնց կարող է այդպես բան լինի։ Բա մարդել 7000 ձայնով դա դառնա քաղաքապետ։ Իրոք այդքան եք սիրում ձեր քաղաքը, ձեր երկիրը։ Երբեք դուք դառնալի իրոք քաղաքականապես գիտակից մարդիկ ժողովուրդ, երբեք տեր կանգնելու ձեր հողին, երբեք դադարեցնելու այսպիսի քայլերով դուք ջուր լցնեք թուրքի ջրաղացին։ Իսկ ձեզի ես հիշացնեմ, երբ որ գան այն ուժերը, բանդիտ ուժերը, երբ որ նորից նստեն իրենց պաշտոններին, այդ ժամանակ իրենց հանել չի լինելու։ Եվ սա ես չեմ ասում ինչ-որ Նիկոլ Փաշինյանին աջակցելու, այդ Նիկոլ Փաշինյանը ամենաառաջի դավաճանն էր, որ խաբեց իր ժողովրդին, բայց ընդ ալտերնատիվ ուժեր կար, որ ինքը որ կարելի էր, չգիտեմ, էլի ավելի նախընտրելի էր, ոչ թե ինչ-որ գովալ կամ ասել իրանք լավն էին, չէ՞ դե լավը չկար, պրոստը ընդ ալտերնատիվ ուժ կար, կարելի էր իրան ձեն տալ, չգիտեմ, եթե դեմ եք սրան, կարելի էր նրան ձեն տալ, շանս տալ աշխատելու, դուրները չի հանեք, փոխեք վերջով տեր կանգնեք արա ձեր քաղաքին, ձեր երկրին, ձեր տերին։ Դուք չեք իթում ընտրության։ Դուք հետ ուզում եք լավ ապագա, չեք ունենալու լավ ապագա։ Ես ձեզի խոսք եմ տալի։ Ու նես չի որ ես վատն եմ ցանկանում, այս է իրականությունն է։ Դուք չեք կարող լավ ապագա ունենաք այսպիսի քաղաքական գիտակցությամբ։ Ոնց կարող է լավ ապագա ունենալ։ Երբ որ ինչ-որ մի բանի շեֆը, պետը, նախագահան, ինչ որ թույլ ալնում աշխատողները իրանց ամեն ինչ թույլ են տալի։ Լավ չեն աշխատում։ Իսկ այս դեպքում տերը դուք եք, դուք շեֆն եք։ Դուք տնօրենն եք, իսկ իրանք ձեր աշխատողն են, դուք ինքը դուք հա ոնց ուզում եք աշխատեք, բան, այս վիճակով դուք ինչ ապագա, ինչ բան։ Ես ասում եմ, այստեղի օրենքը պետք է դնել, որ հələ դու մի գնա, որ պասպորտ կստանաս ոչ է։ Եթե ստուգանքներ կմուծես, մի տարի հետո նոր քեզի պասպորտ կտան։
Հաջորդ մեղավորներն են այն քաղաքական ուժերը կամ ինչ ուժեր, նրանք ուր քաղաքական ուժն ուր այս ձև ասած այն կոստյում շլվար հագած այն որ եթում են այս հերոստանգերությունից այն հերոստանգերություն իրանց ներկայացնում են որպես քաղաքական գործիչներ եւ ամեն անգամ մեթալոս նույն հարցերն են պատասխանում, ճիշտ նույն հարցերը ստանում են, նույն հարցերն էլ պատասխանում են։ Գիտեք, ես արդեն ոչ թե կասկածում եմ, արդեն համոզված եմ, որ սրանց մոտ գիտես իրանք այդ մենակ այդ ծանոթ մարդկանց ֆոտ, այդ հերոստանգերությունները, այդ իրանց բլոգերներն է իրանց մոտ, որտեղ ասում են, այս հարցը կտաս, էլ ինձի ուրիշ հարց չտաս։ Մի խոսքով, ամեն անգամ նույն հարցերին պատասխանում են, ամեն անգամ նույն հարցերը ստանում են եւ վերջով ժողովուրդ ջան, ամեն անգամ էլ ասում են, այ որ մենք գանք այս ձև չի լինի, այն ձև չի լինի, բայց իրանք ինչպես պետք է գան, երբ որ ոչ մի քաղաքական գործողության, ոչ մի քաղաքական ընտրության իրանք չեն մասնակցում, այ իրանք միայն կոստյում շլվար հագած, եթում են ստից ընդե, ոչ մի քաղաքական գործողությունի ոչ մասնակցում են, ոչ անում են, միայն եթում են հերոստանգերությունից հերոստանգերություն, բլոգից բլոգ, ինչա իրանց արածը, ես ձեզի բացատրեմ, սա ուղղակի շեղում է մարդկանց ուշադրությունը։ Իրանք ամեն օր նստած լոլո կարդալով, սիրուն կամ չգիտեմ ոչ սիրուն բառերով, իրանք շեղում են ձեր ուշադրությունը, հեսա մենք գալիս ենք, հեսա մեր ուժը սենց, հեսա մեր ուժը նենց, բայց իրանք ոչ ուժ ունեն, ոչ կան, ոչ է կոստյում շլվար մենակ ունեն, դա էլ իրանք այնքան անվստահ մարդիկ են, որ գիշեր ցերեկ կոստյում շլվարով ֆռում են, որ այդ կոստյում շլվարը իրանք ինչ որ մի բան տա։ Էս է իրականությունը։ Հաջորդ մեղավորները ինչ որ այսպես կոչված վերլուծականներ կան սես կոչված ճակերտների մեջ, նույն ձևով, նույն դիրքով էլի էսյան, նույն հարցերը ու նույն թեմաները ամեն օր։ Իրանք կոչում են ինչպես պրոֆեսիոնալ վերլուծականներ, բայց Հայաստանում գոյություն չունի պրոֆեսիոնալ վերլուծություն, այսինքն չէ կարա լինի պրոֆեսիոնալ վերլուծական Հայաստանում, որովհետև չկա այդպիսի մի կրթական կենտրոն, որ քեզի ինչ որ պրոֆեսիոնալ վերլուծություն սովորացնի։ Ու սրանք սաղ օրը նույնպես շեղելով ձեր ուշադրությունը ժողովուրդ ջան, խոսում են Տրամպից, խոսում են Ուկրաինայից եւ վերջ։ Ամեն օր թե չէ մեր դարդ ու ցավը թողած Տրամպ Ուկրաինա։ Նախ ես սենց ասեմ, այն Ուկրաինայի մասին խոսացող բլոգերները, որ ամեն օր Ուկրաինա ու Ուկրաինայի անունը տալուց ասում են մեր ուժերը սենց արին, չգիտեմ ռուսներին նենց հարին, սենց հարին։ Եվ այդ բլոգերները եւ մարդիկ, երբ որ ասում են մեր ուժերը, դուք լավ իմացեք, երբ որ ասում եք մեր, ուրեմն դուք հայի հետ ընդհանրապես կապ չունեք։ Չեք կարա դուք հայ լինեք եւ Ուկրաինայի ուժերին համարեք մեր, քանի որ Ուկրաինան ես հիշացնեմ, ես ասեմ նկարներ էլ կդնեմ, սկրինշոթներ էլ իրանց, այդ ինչ են ասում, Վերխովնի Ռադա են ասում, ինչ զարմար են ասում։ Դրանց ուժերը Ուկրաինան համ առաջի պատերազմում, համ երկրորդ պատերազմում հաջակցել է Ադրբեջանին։ Դուք սրա մասին մոռացել եք, թե մեր ժողովրդին եք ուզում մոռացնել։ Ոնց կարելի է անվանել մեր ուժերը Ուկրաինային, որը ով որ երկու պատերազմում էլ աջակցել է մեր թշնամուն, միջև հմրիել աջակցում է։ Ես հիշեցնեմ, որ 2022 թվականին էր, հա, երևի, արդեն Արցախը շրջապատման մեջ ինչ որ հենց Ադրբեջանը գործողություններ էր ուզում աներ կամ արդեն անում էր, սրանք վեճնի հելնում են, գեցե Ադրբեջանը թո երկրորդ ճակատ բացի ռուսի դեմ, դու ինչ կապ ուներ ռուսը մեզ նոր էր ծախե։ Ու սրանք ամեն օր ձեր գլուխը հարթուկում էին, թե Ուկրաինան իմ երկրի թշնամին է, Ուկրաինան միշտ աջակցել է իմ թշնամիներին, եւ ես Ռուսաստանը դեմ ես դավաճանել է, ես ինչպես միշտ երևի իմ եթերների ընթացքում երկու անգամ եմ Ուկրաինայից կամ 3 անգամ խոսացած եղել եւ ինչպես միշտ նշում եմ, ինչքան իրար ուտեն, այնքան լավ, որտեվ մեկը իմ երկրի թշնամին է, իսկ մյուսը իմ երկրին դավաճանել է։ Իսկ ով որ իմ երկրի թշնամին է ու իմ երկրի դավաճանն է, իրանք պետք է ունենան մեր հազարապատիկ կորուստը։ Եթե մենք 5000 եղբայր են կորցրել Արցախում, ուրեմն դուք պետք է կորցրեք 1000 անգամ ավել։ Նես որ ինչքան իրար ուտեք, այնքան լավ։ Նենց որ էս էր մեր
Այս սրանք էին մեր խնդիրները, որ եւ մեղավորները, որ երկրի զավթիչները վերադառնում են եւ ստանում են պաշտոններ, ոնց որ առաջ կամած Նիկոլը տալիս է արդեն երկիրը թալանչիներին եւ մենք էլ լուր ու մունջ հետևում ենք մեր пассивությամբ, մեր գլուխ ցավցրած քաղաքական գործիչներով, այսինքն գլուխ ցավցրած ուշադրություն շեղողներով, մեր այսպես կոչված պրոֆեսիոնալ վերլուծականներով եւ այսքան բան Էս էր իրականությունը, ժողովուրդ ջան, ես չգիտեմ, ել ինչ ավելացնեմ, ել ոնց ասեմ, որ դուք հասկանաք, որ մենք մեր երկրի գլուխ ուտում ենք մեզնով, ոչ թե ուրիշով, մեզնով, մեր անտարբերությամբ, մեր պետական գործիչներով, մեր վերլուծություններով, ուկրաինական ու տրամպական, դե Տրամպը շատ պետնա Տրամպը Հայաստանի, էս է իրականությունը։ Եղավ։